ենք համայնքների միավորման գործընթացին եւ դրա պարագայում արդեն ասացի, որ այո, մեր տեխնացուն լինելու է պարոն Մեխակյանը։ Որովհետեւ հնչում են տեսակետներ, կարծիքներ, որ սա հենց այդ նպատակով է արվում, որ ձեր տեխնացուն Ոչ, այդ նպատակով չի արվում է հետեւյալ տրամաբանության մեջ խոշոր համայնքային միավորները ավելի հեշտ են կառավարելու տեսանկյունից եւ ավելի էֆեկտիվ են։ Եվ վաղար շաբաթը մեր միակ համայնքն է, որը այս տրամաբանությունից դուրս էր միավորվել 2021-ին, այսինքն միացել է մի գյուղական բնակավայր եւ մենք փորձում ենք ուրեմն այս ձևով բերել են նույն տրամաբանության մեջ, ինչով աշխատում են հանրապետություն։ Տեսեք, մենք միավորման գործընթացը շատ տեղերում փուլային ենք անում եւ 2026-ին էլ վստահաբար լինելու են համայնքներ, որոնք վերամիավորվելու են, ճիշտ է այնպես, ինչպես 2021-ին են եղել համայնքներ, որոնք վերամիավորվել են 2017 թվականի, 16 թվականի խոշորացումից հետո, այնպես որ սա շարունակական process է եւ պայմանավորված չի ինչ-որ քաղաքական հանգամանք։ Բայց պարոն Խուդասյան, ինչու հենց պարոն Մեխակյանին կես տարի չկա մարզպետ է նշանակվել, ինչու հենց իր տեխնացիան վրա։ Պարոն Մեխակյանը լավագույն տեխնացուն է Վաղարշապատի համար, հենց նույն են տրամաբանության մեջ, որ ինքը թերևս միակ մարդն է, որը կառավարման process-ին որպես ղեկավար մասնակցել է եւ Խոյ համայնքում որպես համայնքի ղեկավար եւ Վաղարշապատում որպես համայնքի ղեկավարի տեղակալ, քաջատեղյակ է համայնքի խնդիրներին եւ որպես իմ նշած պաշտոններում աշխատելով եւ որպես Արմավիրի մարզպետ եւ դրանից առաջ որպես Արմավիրի փոխմարզպետ եւ ես կարծում եմ, որ էջմիածնեցիները Խոյ ամենքի գյուղական բնակավայրերի ներկայացուցիչները ավելի լավ ընտրություն չունեն, քան պարոն Մեխակյանը։ Իսկ ինքն է գլխավորելու ցուցակը ԿՊ-ի ընտրություններին արտահայտել։ Այո, կուսակցության վարչությունը ունի այդպիսի որոշում եւ պարոն Մեխակյանը գլխավորելու է մեր նախընտրական ցուցակը։ Պարոն Խուդասյան, նախկին համայնքապետի հետ կապված այսպես պարբերաբար Գասպարյանի մասին է խոսքը, պարբերաբար նա այսպես սկանդալային կոռուպցիոն ինչ-որ սկանդալների կենտրոնում է հայտնվել, բայց մինչ օրս որևէ ինչ-որ բացահայտում կամ պատասխանատվության չի ենթարկվել, լավ այսպես։ Հարգելի գործընկերներ, այդ հարցի ասացիատերը ես չեմ, Տիկին Գասպարյանը հրաժարական է տվել համայնքի ղեկավարի պաշտոնից, ինքը մեկնաբանել է իր հրաժարականը, մենք հարգում ենք Տիկին Գասպարյանի որոշումը եւ ես դրան ավելացնելու ոչինչ։ Պարոն Խուդասյան, երեկվանից Facebook-ում ձեր 2019 թվականի գրառումն էին պատտում տարբեր անձին, կաշկովս ընկա, որտեղ դուք շնորհավորում եք Արցախի տոնը սեպտեմբեր 2-ին գրել եք Արցախը Հայաստանը եւ վեճ տոնը շնորհավոր Արցախ։ Իսկ այդ շրջանակներին թվում է ես պիտի խմբագրեմ իմ կյանքի նախորդ ընթացքի հետ։ Քանի որ չեք խմբագրել, այսինքն կարող ենք ասել, որ հիմա ներողություն, կարող եք այսինքն հիմա եք պնդում, որ Արցախը նոր իրողությունների մասով դուք գիտեք դրան ավելացնելու ոչ։ Հիմա Արցախը այլ քաղաքական հարցեր կամ նախարարության համակարգման ոլորտներին չվերաբերող։ Արցախի մասով ինչ եք այն ժամանակ ասել Հայաստանը։ Վերաբերյալ է հարցը պարոն Մեխակյանի նախով եք փոխարինելու Արմավիրի մարզպետի պաշտոնում եւ ինչու եք ըստ էության իջեցնում նրա պաշտոնը տանելով որպես քաղաքապետ եւ Լոռու մարզպետով է նշանակվելու, քանի որ 10 օրից ավել է Լոռու մարզպետ չունի։ Մարզպետների նշանակման որոշումները ուրեմն կայացնում է կուսակցության վարչությունում է քննարկում այդ հարցը։ Երբ որ պարոն Մեխակյանի ուրեմն տեղափոխությունով պայմանավորված Արմավիրի մարզպետի պաշտոնը թափուր մնա, վստահաբար վարչությունը այդպիսի որոշում կայացնի եւ դուք ինչպես այս պահին այդպիսի հարց մեր օրակարգում դեռևս մեր օրակարգում չկա։ Նույնը պիտի ասեմ վերաբերում է Լոռու մարզպետին, քննարկումներ կան, բայց երբ որ վերջնական որոշում լինի, լինելու պարոն Խուդասյան, այդ process-ը երբ է լինելու։ Ժամկետային առումով նախատեսված է 2025 թվականի տարեվերջին կոնկրետ ժամկետ այս բան արտահերթի ժամկետները հայտնի են այդ Վաղարշապատի մոտ։ Դա նկատի ունեմ, երբ որ ասում եմ տարեվերջին։ Պարոն Խուդասյան, խոշորացումն եմ հարցնում Վաղարշապատի։ Նույն եթե նկատի ունեք ընտրական process-ը, նույն ժամկետի մասին ենք խոսում։ Պարոն Խուդասյան, դուք նույն օրն է լինելու, երբ ոնց է լինելու։ Խոշորացումից հետո։ Այդ ընտրություններով համայնքների միավորման գործընթացը ամբողջականացվել է։ Լինելու է համայնքապետի ընտրություններ արդեն։ Դա նկատի ունեմ երբ որ ասում եմ։ Այսինքն եւ խոշորացում եւ միաժամանակ է լինելու։ Խոշորացումը կլինի բնականաբար մինչ այդ այն աշխատանքային ռեժիմում ինչով ազգային ժողովը կհասցնի ընդունել վարչատարածքային ուրեմն բաժանման մասին օրենքում անհրաժեշտ փոփոխությունները, որից հետո արդեն մինչև տարեվերջ կլինեն ընտրություններ։ Պարոն Խուդասյան, չնայած Արցախի մասով ասում եք, որ նոր իրողություններ կա, ու չեք ասում։ Ես հարցին պատասխանեցի եւ հետեւյալ պատասխանը պիտի տամ, եթե կան մարդիկ, ովքեր կարծում են
որ ես պիտի իմ կյանքի այս կամ այն էտապում խմբագրումներ անեմ, այդ մարդկանց մեծ հիասթափություն։ Այսինքն հիմա էլ եք պնդում, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ժամանակին Արցախը Հայաստան եք համարել, հիմա ձեր քաղաքական թիմի ղեկավարը այն Ադրբեջանի մաս է համարում, հակասություն չկա ձեր եւ վարչապետի միջեւ։ Ես բազմաթիվ անգամներ առիթ եւ հնարավորություն ունեցել եմ մեկնաբանելու եւ այդ առիթները, հնարավորությունները օգտագործել եմ։ Դուք իմ դիրքորոշման մասին լսել եք եւ այդ դիրքորոշման մեջ փոփոխություններ չկան։ Առաջարկում եմ հարցերը տալ ուրեմն նախարարության համակարգման ոլորտներում, մանավանդ որ այդ ոլորտներում մեծ թվով աշխատանքներ։ Ձեր նախ մի վարքյան մի հարց, ձեր նախորդ հայտարարությունների հետ կապված եկեղեցու մասով դուք ասացիք, որ կաթողիկոսին կարող ենք փոխել սահմանադրությամբ ամրագրված շրջանակներում օրենքով։ Ես անհրաժեշտ մեկնաբանություն արել եմ եւ այդ մեկնաբանություններն սահմանադրությունը ինչով է առնչվում մեկնաբանություններին ավելացնելու սահմանադրությունը ինչով է առնչվում եկեղեցուն եւ կաթողիկոսի փոփոխմանը ես դա եմ ուզում ես նորից եմ կրկնում վերջին էտապում բավարար թվով մեկնաբանություններ տվել եմ այդ թեմային ձեր նոր մեկնաբանությունը նոր հարց է առաջացնում մեկնաբանություններն ավելացնելու ոչինչ չունի ձեր նոր մեկնաբանությունը նոր հարց է առաջացնում պարոն Խուդասյան դա է սահմանադրությունը մարդիկ տարակուսանք են հայտնում ասում են նախարարը չգիտի որ սահմանադրությամբ հնարավոր չէ կաթողիկոս փոխել անջատ են իրարից։ Դուք իմ ասածը վստահաբար կոնտեքստից կտրում եք եւ նորից պիտի վերադառնամ։ Ես անհրաժեշտ մեկնաբանություն այդ հարցին արել եմ եւ դրան ավելացնելու դուք կարող եք անվերջ շարունակել այդ հարցը, որին ես անվերջ կարող եմ տալ այդ պատասխանները։ Կընդգրկվեն այդ հանձնաժողովի կազմում ինչ որ կուսակրոնների են գտնելու որ ես մանրամասներին չեմ տիրապետում։ Հանձնաժողովի եւ ընտրության հետ կապված մանրամասներ չեմ տիրապետում։ Դուք երկու այդ բաները նիստեր ավականու ամեն դեպքում ՔՊՆԳ բոյկոտի որ ԺԲ նշանակի օրենքով սահմանված կարգով ուրեմն այլ մեխանիզմ է դեպքում գոյություն չունի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի որոշում կայացած, որ գնում է համայնքում արտահերթ ընտրությունների, որը զուգահեռվելու է համայնքների միավորմամբ եւ դրա համար կա անհրաժեշտ ընթացակարգ, այն է երկու անգամ անընդմեջ համայնքի ղեկավար չընտրվի Մինիստրը նշանակված է այսօր եւ չի բացառում, որ արդեն այս ժամերին տեղի է ունեցել կամ այդ տրամաբանության մեջ ավելի ճիշտ է ասել, որ տեղի չի ունեցել։ Երկրորդ նիստը կնշանակվի դրանից հետո օրենքով սահմանված ժամկետում եւ մենք ունենք որոշում, որ մեր ավականու խմբակցությունը այդ նիստերին համայնքի ղեկավար չի ընտրելու եւ հետեւաբար այո ձեր ասած ընթացակարգով գնում ենք առաջ։ Որպես նախարար, որպես օրինակ ասում եմ, որ հասկանալի լինի։ Օրինակ դուք կամ առաջ որտեղ դուք նախարար եք, օրինակ կարող եք դուք Արագածոտնի որևէ համայնքում առաջադրվել ընտրություններին որպես համայնքի ղեկավար։ Շատ լավ, ես կուզեմ ընդհանուր առմամբ անդրադառնալ ձեր հարցին, որովհետև ձեր հարցի ես ձեր հարցի հետ տրամաբանության կամ գործընկերների հետ տրամաբանության մասը բաց թողեցի, չանդրադարձա, բայց դա շատ կարևոր է, իրականում համայնքի ղեկավարի պաշտոնը ընտրովի պաշտոն է։ Դա չպետք է համեմատվի։ Ես անդրադառնամ նախորդ հարցին, որը հնչել է, եւ հետո պատասխանեմ ձեր հարցին։ Այս տրամաբանության մեջ մարզպետից համայնքի ղեկավար տեղափոխվել է, ուրեմն պաշտոնի իջեցում չի եւ պաշտոնի ցածրացում չի, ավելին կարծում եմ քաղաքականության մեջ զբաղվող ցանկացած մարդ, ցանկացած ուրեմն քաղաքական գործիչ պիտի երազի այդպիսի պատվին արժանանալու, երբ որ համայնքի բնակիչները իրեն հնարավորություն կտան։ Իմիջիալոց ասեմ, որ այդ առումով պարոն Մեխակյանը արդեն այդպիսի հնարավորություն ստացել է Խոյում եւ հաջողությամբ իրականացրել է բազմաթիվ ծրագրեր, որի մասին կհաստատեն բնակիչները, այլ կարգավիճակով համայնքի ղեկավարի տեղակալի կարգավիճակով հնարավորություն է ունեցել ծառայելու էջմիածնեցիներին եւ էջմիածնեցիները վստահաբար այդ ծառայությունը դրական են հիշում եւ միավորման պարագայում ես վստահ եմ, որ ավելի լավ ընտրություն քան պարոն Մեխակյանն է հնարավոր չի ուղղակի կայացնել։ Իմ հարցին եթե անդրադառնաք, նորից հարցը ենթադրենք դուք հիմա նախարար եք, գնաք Արագածոտնի ինչ որ համայնքում առաջադրվեք որպես համայնքի ղեկավար։ Դուք այդ հնարավորությունը իրավական առումով կունենաք։ Մեր օրենսդրությունը ունի հետևյալ պարտադրանքը, որ առաջադրվող տեխնացում պետք է լինի տվյալ համայնքի բնակիչ։ Պարոն Մեխակյանը Խոյ համայնքի բնակիչ է։ Միավորման դեպքում Վաղարշապատ եւ Խոյ համայնքները դառնում են մեկ համայնք եւ այս տրամաբանության մեջ այո օրենքի կարգավորումները թույլ են տալիս պարոն Մեխակյանին առաջադրել։ Ասում իր համար են հատուկ միացնում։ Կասկածները, որ միացնում են, որ պարոն Մեխակյանը դառնա Ոչ հարգելի գործընկերներ, որովհետեւ տրամաբանությունը հետևյալն է, մենք օրենքը չենք հարմարեցնում տեխնացուին, տրամաբանությունը հետևյալն է, բացի Վաղարշապատ համայնքից մենք չունենք այլ բնակավայրեր, որոնք խոշորացման արդյունքում պարունակում են ընդամենը երկու բնակավայր,
Վաղարշապատի դեպքում դա Էջմիածին քաղաքն է եւ Ոսկեհատ գյուղը, այդպիսի մոդել Հայաստանի ոչ մի այլ տեղում չկա կիրառված եւ վերամիավորումը հնարավորություն է տալիս եւ մեծացնել ուրեմն Վաղարշապատ համայնքի բյուջե եկող եկամուտները, որովհետեւ մեր դոտացիաների գործող համակարգը խրախուսում է բազմաբնակավայր համայնքները եւ դա հնարավորություն է տալիս եւ Վաղարշապատում եւ Խոյ համայնքում այսպիսի այսօրվա իրավիճակով ասած իսկ հետագայում ընդհանրացված Վաղարշապատ համայնքում իրականացնել ավելի մեծ ծրագրեր, իրականացնել ավելի հավակնոտ ծրագրեր։ Անդրադառնամ ձեր հարցի երկրորդ մասին, այստեղ պիտի նորից կրկնեմ, որ քաղաքական նպատակահարմարությամբ չի որոշվել, կառավարչական նպատակահարմարությամբ է որոշվել, հաշվի առնելով համայնքների բնակավայրերի եւ առաջին հերթին բնակիչների շահերը։ Պիտի ասեմ, որ նաեւ այս process-ը միայն Վաղարշապատով պայմանավորված չի, սա սկսվել է ավելի վաղ, մենք 2021-ին էլ ունեցել ենք միավորված համայնքների վերամիավորումներ, 2025-ին այդպիսին է կդառնա Խոյը եւ Վաղարշապատը, եւ այս process-ը այդտեղ չի կանգնի եւ 2026-ի թիմ հերթական ընտրությունների ժամանակ վստահաբար մենք նոր համայնքների, նոր միավորված համայնքների վերամիավորումներ կտեսնենք եւ այդ վերամիավորումների նպատակը նորից նույնն է լինելու բարձրացնել ոչ վերջին դրանից ավելի որոնք էլ որ ասում եք էլի համայնքներ կլինեն։ Այս բանի քննարկումները ավարտված չեմ ցանկանա։ Պարոն Խուդայցյան, հաշվի առնելով նախորդ համայնքներով վերջին ընտրությունների արդյունքները, որտեղ ԿՊ-ն երկուսում էլ պարտվեց, միտեղ տենց բացահայտ պարտվեց, դուք ինչ հույս ունեք, Էջմիածնում կարողանաք 50+1%-ով հաղթել։ Հարգելի գործընկերներ, նորից պիտի ասեմ, որ համայնքի ղեկավարի ընտրությունները դրանք առաջին հերթին տեխնացուների անձով պայմանավորված ընտրություններ են եւ մենք մտահոգություն չունենք Վաղարշապատի հետ կապված, որովհետեւ վստահ ենք, որ պարոն Մեխակյանի եւ անձը եւ անցած ճանապարհը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կառավարման արդյունքում մարզում եւ Վաղարշապատում եւ Խոյում իրականացված աշխատանքները մեզ տալիս են այն վստահությունը, որ պարոն Մեխակյանը ընտրվելու է առաջիկա համայնքի ղեկավարի ընտրություններին։ Ունի բարձր վարկանիշ կամ հեղինակություն, բայց ԿՊ-ի վարկանիշը տեսնում ենք, որ ես նորից պիտի ասեմ, կլինեն ընտրություններ, կտեսնենք Ինչքան է քաղաքացիական պայմանագրի վարկանիշը, այս խոսակցությունները ինձ հիշեցնում են ոչ այդքան հեռավոր 2021-ի ընտրությունները, երբ որ ընդդիմությունը եւ ոչ միայն ընդդիմությունը բարձրաձայնում էր, որ քաղաքացիական պայմանագրի վարկանիշը իջել է եւ դրանից հետո օրինակ իմ ղեկավարած Արմավիր համայնքում քաղաքացիական պայմանագիրը 4.5% ավել ձայն ստացավ, քան ստացել էր 2018 թվականին։ Ձեր ղեկավարած Արմավիր համայնքի փառաքերում Գյումրիում էլ կոալիցիոն մենք Վաղարշապատի միասնական ընդդիմության Վաղարշապատի հետ կապված այդպիսի մտահոգություններ չունենք, ժամանակը ցույց կտա, այդ ընտրությունները ամենևին էլ սարերի հետևում չեն եւ ժամանակը ցույց կտա, որ մենք մտահոգություններ չունենք եւ այդ չունենալու փաստը արդարացվելու է ընտրության արդյունքներով։ Երկրում որևէ մտահոգություն, որևէ ոլորտ կամ որևէ բան կա, որ ձեզ մտահոգում է, պարոն Խուդայցյան, որտեղ տպավորությունն է, որ մեր երկրում ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, բոլորը երջանիկ ենք։ Իմ համակարգման, ես ասեմ, իմ համակարգման ոլորտներին առնչվող, այո, բազմաթիվ տեղեր կան, ուրեմն մեծ ոլորտներ են, որտեղ մտահոգվելու առիթներ կան, մենք փորձում ենք լուծել այդ մտահոգվելու առիթները, վերացնել դրանք, բայց աշխատանքային process-ը եւ հասկանալի է, որ ամեն ինչ սուբվենցիոն ծրագրերը ինչու չեք հաստատում, ասում են, որ ձգձգում եք։ Երկու միջգերատեսչական նիստ է տեղի ունեցել այս տարվա ընթացքում, որի արդյունքում հաստատված բազմաթիվ ծրագրեր կան։ Ավելին ասեմ, այն բոլոր ծրագրերը, որոնք պատրաստ են եղել այդ պահին եւ փաթեթները ամբողջական են եղել, իրենք հաստատվել են, հաստատված ոչ մի ծրագրի մասով բյուջեի խնդիր չունենք եւ առհասարակ այս պահին բյուջեի խնդրով պայմանավորված ծրագրի սահմանափակումներ չունենք։ Համայնքներ կան, որտեղ մեծ օրինակ կապիտալ շինարարություն պետք է անեն սուբվենցիոն ծրագրով եւ եթե դուք կառավարությունը ուշ հաստատի օրինակ օգոստոսի կողմերը հաստատի, կմնա մյուս տարի։ Տեսեք, ձեր ասած ինֆորմացիան չէ ճշտված է, դուք ասում եք չեք հաստատել, մենք հաստատել ենք երկու միջգերատեսչական ուրեմն հանձնաժողովների նիստերում եւ վերջինը հաստատել ենք ավելի քան 1 ամիս առաջ, դրանից առաջ դրա նախորդը հաստատել ենք ավելի քան 2-3 ամիս առաջ, իհարկե կան ոչ ամբողջական փաթեթներ, կան աշխատանքներ, որոնք կառավարության համար առաջնահերթություն չեն, մենք առաջնահերթությունները խմբավորել ենք, համայնքները տեղյակ են այդ առաջնահերթությունների մասին, ավելին ասեմ, որ
Ուրեմն արդեն կան բազմաթիվ կայացած շինարարական մրցույթներ եւ ես չեմ բացառում, որ այս օրերին էլ 2025 թվականին հաստատված սուբվենցիոն աշխատանքների մասով շատ համայնքներում աշխատանքներ են իրականացվում։ Պարոն Խուդատյան, Տավուշի մարզում տեսել եք ասֆալտապատված այդ ճանապարհը փլուզվել է։ Դա ինչի հետևանքով է այդպես։ Պիտի ասեք, որ ճանապարհի մասն է խոսքը։ Գյուղերից մեկի ճանապարհը, մեկը նույնիսկ այդ մասին ռեպորտաժ էր պատրաստել, այսինքն լավ չեն կարողանում կառուցել կամ հաշվի առնել նախապես, որ այնտեղ սողանկային ինչ-որ գոտի է համապատասխան աշխատանքներ անեն։ Չիմացա, որ ճանապարհի մասն է խոսքը, բայց չեմ բացառում, որ եթե յուրաքանչյուր տարի կառավարությունը 700 կիլոմետր ճանապարհ է կառուցում, որից 500-ը կառուցում է հիմնականում ճանապարհային դեպարտամենտի պատվերով եւ եւս 200-ը կառուցում է համայնքներում, որտեղ կառավարությունը ունի համաֆինանսավորման մասնակցություն, յուրաքանչյուր տարի 700 կիլոմետր կառուցելով ես չեմ բացառում, որ 2-3 հատվածում էլ հնարավոր է որոշակի խնդիրներ, ասեմ, որ այդ ճանապարհները, եթե կառուցված են 3 տարվանից ոչ ուշ, իրենք երաշխիքային ժամկետում են եւ այդ ճանապարհները ենթակա են վերականգնման առանց պետական բյուջեին, ուրեմն վնասելու։